Այսօր Ադրբեջանում առաջին անգամ նշվում է որպես Ֆիզուլի քաղաքի օրը։ 2020 թվականի հենց այս օրը Ֆիզուլին ազատագրվեց օկուպացիայից, եւ արդեն երրորդ տարին է, որ մենք նշում ենք Ֆիզուլիի ազատագրման օրը։ Նախագահ Իլհամ Ալիևն այսօր հանդիպել է մի խումբ բնակիչների հետ, ովքեր վերադարձել էին Ֆիզուլի եւ այնտեղ ապրել վերակառուցումից հետո, եւ զգացել է հուզական պահեր։ Օրվա գլխավոր լուրերը դիտում եք Բաքու TV International-ի եթերում։ Եթե Հայաստանը որոշի դանդաղեցնել գործընթացը, Ադրբեջանը պատրաստ է երթուղի գծել Իրանի տարածքով։ Այս մասին BBC-ի ռուսալեզու լրատվական ծառայությանը տված հարցազրույցում ասել է Ադրբեջանի Հանրապետության նախագահի հատուկ հանձնարարությունների գծով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեյովը։ «Մենք ընդունում ենք, որ դրանք Հայաստանի ինքնիշխան տարածքն են, բայց մեզ համար կարևոր է իմանալ, թե մյուս կողմն ինչպես է ապահովելու միջանցքով շարժման անվտանգությունը։ Մեզ պետք են հուսալի երաշխիքներ, յուրաքանչյուր ուղևորի անվտանգության համար, ով գնացքով մեկնում է Ադրբեջանի հիմնական հատվածից Նախիջևան կամ Հակառակը, Բաքուն պատրաստ է բանակցությունների», ասել է Ամիրբեյովը։ Նրա խոսքով հաջորդ քայլը կարող է լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանի սահմանազատման շուրջ բանակցությունները։ Գլխավոր խնդիրն այն է, թե արդյոք կա բավարար քաղաքական կամք երկու կողմերից այս հարցը խաղաղ ճանապարհով լուծելու համար։ «Ես հավատում եմ, որ որքան շուտ մեր միջև սահման համաձայնեցվի, այնքան լավ. Այս դեպքում որևէ ռազմական գործողության վերահսկման հավանականություն ավելի քիչ կլինի», ասել է նախագահի ներկայացուցիչը։ Անվտանգության մեր դաշնակիցները ոչ միայն մեզ չօգնեցին, այլ նույնիսկ բացահայտ կոչ արեցին Հայաստանում հեղաշրջում իրականացնել։ Այս մասին Ստրասբուրգում կայացած չեպազրույցում ասել է Հայաստանի Հանրապետության վերջապետ Նիկոլ Փաշինյանը։ Սրանով նա կրկին դժգոհեց Ռուսաստանից։ Փաշինյանը նաև նշել է, որ Հայաստանը մտադիր է խորացնել համագործակցությունը Եվրամիության հետ, սակայն Երևանը չի ցանկանում համեմատել այդ հարաբերությունները տարածաշրջանային համագործակցության և տարածաշրջանային հարցությունների հետ։ Հայաստանի հարաբերությունները Եվրամիության հետ ավարտվել են նոր տարրով անվտանգությամբ։ Փաշինյանն ասաց, որ Հայաստանը պատրաստ է վերականգնել Մեհրի երկաթուղային գիծը։ Այս մասին Եվրոխորհրդանում իր ելույթի ժամանակ ասաց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը. «Այս երկաթուղային Հայաստանը կապելու է Ադրբեջանի հետ, Հայաստանի հարավային շրջանները հյուսիսարևմտյան շրջաններին, Ադրբեջանի հարավարևելյան շրջանները Նախիջևանի, Հայաստանը Թուրքիային, Ադրբեջանը Թուրքիային, Վրաստանին, Ադրբեջանին և Հայաստանը Իրանին, Կասպի ծովից միջև միջերկրական ծով արևելքի և արևմուտքի հետ», ընդգծել է Հայաստանը կառավարության ղեկավարը։ Հայաստանի վարչապետը հավելել է, որ Հայաստանը պատրաստ է ապահովել ադրբեջանական ապրանքների տեղափոխման և իր տարածքում ադրբեջանցիների տեղաշարժի անվտանգությունը։ Հայաստանի խորհրդարանի նախագահ Ալեն Սիմոնյանը Բեռլին է ուղարկել ֆինանսավարկային բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի անդամներին։ Այս մասին հայտնում է ժողովուրդ թերթը։ Բեռլին են մեկնել հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանը, պատգամավորներ Արուսյակ Մանավազյանը, Նարեկ Գրիգորյանը, ԱԺԴ բյուջետային վարչության փորձագետ Հայկաս Նասիր Բաբայանը, ինչպես նաև խորհրդարանական ապարատի արտաքին կապերի վարչության պետ Ժաննա Հարությունյանը։ Ընդդիմադիր գամավորը, սակայն չի ընդգրկվել պատվիրակության կազմում։ Ստացվում է, որ Հայաստանի խորհրդարանը նրա համար է, որ պետական պաշտոնյաները հնարավորություն ստանան ճանապարհորդելու, աշխարհը տեսնելու։ Ուրախությամբ են ճանապարհորդում Ղարաբաղի կորստի ֆոնին։ Ավելին, պարզ չէ, թե ինչ է անում Գերմանիայում Նարեկ Գրիգորյանը, ով խորհրդարանի ամբիոնից չի կարողանում իր մայրենի լեզվով անգամ մեկ նախադասություն ճիշտ արտասանել», նշում է կայքը։ Այսօրվա համար վերջ, շարունակեք հետևել մեզ։ Մենք կշարունակենք ձեր ուշադրությանը ներկայացնել Ադրբեջանի, Հայաստանի և ընդհանրապես տարածաշրջանի համար կարևոր կետեր։